Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Ռոբերտ Հայրապետյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Հայրապետյան, արդեն 13-րդ օրն է, մենք պատերազմական իրավիճակի մեջ ենք, որը սանձազերծել է մեր թշնամին, եւ հետաքրքիր է իմանալ, թե այս օրերի ընթացքում Ադրբեջանը նաեւ Թուրքիան ինչ միջազգային նորմեր են խախտել։ Պատերազմի 13-րդ օրն է, ինչպես նշեցիք, ու առաջին օրվանից սկսած կարող եմ ձևակերպում, այսպես անել, երևի չկա այնպիսի միջազգային նորմ, որը Ադրբեջանի կողմից կոպտորեն կերպով խախտված չլինի, սկսած Ժնևյան կոնվենցիաներով նախատեսված մարդասիրական իրավունքի միջակայք նորմերից, մինչև անգամ միջազգային քրեական հանցագործություններ։ Այս գործողությունները ըստ էության միջազգային դատական հայցաններում հստակ որակում ստանալու համար առավել քան հիմնավորված հիմքեր ունեն, որովհետև Հայաստանը ներկայացրել է արդեն երկու միջպետական գանգատի առնչությամբ միջանկյալ միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն մարդու իրավունքների եվրոպական դատարան, որոնցից առաջինը Ադրբեջանի դեմ էր, և այդ միջանկյալ միջոցով Հայաստանը խնդրում էր պարտավորեցնել Ադրբեջանին անհապաղ դադարեցնել կրակը և բոլոր այն գործողությունները, որոնք ոչ միայն վնաս են հասցնում խաղաբնակչությանը, այլ նաև վտանգի տակ են դնում նաև ապագայում այդ խաղաբնակչության կյանքի իրավունքը։ Կարող եմ նշել իբարս, այսպես ասած, մարդու իրավունքների եվրոպական դատարանի միջանկյալ միջոց Ադրբեջանի մասով բավարարվել էր, և անհասկանալի կերպով մարդու իրավունքների եվրոպական դատարանը կոչել ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև Հայաստանին անհապաղ դադարեցնել կրակը, և ուղել էր հարցադրումներ երկու պետություններին, որի շրջանակներում, այսինքն որի պատասխանի շրջանակներում պետք էր անհապաղ միևնույն ներկայացնել երաշխիքներ միջանկյալ միջոցով իրենց վրա դրված պարտավորություններ կատարելու վերաբերյալ, և արդեն դրանից 3 օր հետո պետությունը ներկայացրել էր նաև Թուրքիայի դեմ միջանկյալ միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն, որը նույնպես բավարարվել էր մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից։ Ես ուզում եմ մի հարցի առնել, որովհետև այդ հրապարակումների արդյունքում մի շարք մեր համակարգացներ պարբերաբար գրում են, բայց ախր ինչ հատալուն ես այս միջանկյալ միջոցի կիրառում, և այլ ուզում եմ ուղղակի բացատրել, որ միջանկյալ միջոցի կիրառումը այս դեպքում ակնհայտորեն կապված է մարդու կյանքի իրավունքի անդառնալի վնասի հետ, այսինքն մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտնում է, որ միջանկյալ միջոցի չկիրառումը կարող է անդառնալի օրեր մարդու կյանքի իրավունքին առնդամալ։ Այս դեպքում միջանկյալ միջոցի կիրառումը տանում է նրան, որ այսպես ասած ինքը կարող է դիտել որպես կարմիր լույս, որովհետև մարդու իրավունքների եվրոպական դատարանը կիրառելով միջանկյալ միջոց համապատասխան դատարանի կանոնակարգի 39-րդ կետի նշում է, որ եթե դու հիմա միջանկյալ միջոցին չենթարկվես և չդադարեցնես կրակը, վաղմուսյան իմ կողմից կայացվող հիմնական որոշման արդյունքում ես ճանաչելու եմ իրավունքների կոպիտ խախտում։ Դա էի ուզում հարցնել, հիմա Ադրբեջանի համար հետևանքները ինչպիսին են լինելու։ Ադրբեջանի համար հետևանքները ըստ էության, երբ որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը Հայաստանի դեմ, Հայաստանի կողմի, Հայաստանի դիմումի հիմա վրա Ադրբեջանի դեմ կկայացնի որոշում, կախված նրանից, թե վերջնական որոշման արդյունքում մարդու իրավունքների եվրոպական դատարանը ինչ մասշտաբի և ինչ ծավալի խախտումներ կարձանագրի, ըստ այդմ ես չեմ բացառում, որ կարող ենք հասնել ընդդուք միջև որոշակի սանկցիաների կիրառման հենց Եվրոպայի խորհրդի այսպես ասած կառույցի շրջանակներում։ Ես ուզում եմ անպայման նշել նաև, որ Ղարաբաղյան հակամարտության թեմայով սա Հայաստան, ընդհանրապես Ղարաբաղյան հակամարտության պատմության մեջ սա առաջին միջպետական դիմումն է ու գանգատն է առնչվել, երբ որ Հայաստանը ներկայացնում է Ադրբեջանի դեմ, որովհետև նախորդ ռազմական գործողությունների ընթացքում այդ թեման պարբերաբար շարքվում էր, բայց Յակոմինսկի խմբի, այսպես ասած, հովանու ներքո թեման խոսակցություններից դեպի բուն գործընթաց չէր գնում, հաշվի առնելով բանակցային գործընթացը և հաշվի առնելով նաև մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմելու արդյունքում հետագա իրավաքաղաքական զարգացումները։ Բայց այս պարագայում, ինչպես տեսնում ենք, այս 13 օրվա պատերազմը, բուն պատերազմը, և այս պատերազմը նշում եմ նաև միջազգային իրավունքի նորմերի համապատասխանության տեսանկյունից, տերմինը կիրառում հենց այդ կոնտեքստում, այս պատերազմը ցույց տվեց, որ ըստ էության Յակոմինսկի խումբը լուրը է, և Հայաստանին ալբան չի մնում, քան օր առաջ ձեռնարկել քայլեր իր իրավունքները և իր քաղաքացիների իրավունքները միջպետական դատարանում պաշտպանելու համար։ Պարոն Հայրապետյան, այնուամենայնիվ ՄԵԴ-ի միջանկյալ որոշումների բովանդակությունը մեզ բավարարում է։ Ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինձ որպես Արցախի
ճակատագրով մտահոգված անձի եւ ինձ որպես իրավաբանի անձամբ իմ անունից ուզում եմ նշել, որ վստահաբար չի բավարարում, որովհետեւ գոնե Ադրբեջանի մասով կիրառված միջանկյալ միջոցը եւս մեկ անգամ ըստ էության փաստում է, որ Մարդու իրավունքների եվրոպական դատարան ավելի շատ գնում է քաղաքական որոշումների ընդունման ճանապարհով, քան իրավական, բայց միայն փաստը, որ միջանկյալ միջոցը ըստ էության արդեն իսկ կիրառվել է, թույլ է տալիս ենթադրելու կամ հույս ունենալու, որ ապագայում Ադրբեջանի կողմից, Մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ կայացվելիք որոշումներում կարձանագրվեն հստակ խախտումներ, եւ այդ հստակ խախտումները գոնե կտանեն այնպիսի նյութական պատասխանատվության, որը կլինի շոշափելի, եւ այդ շոշափելի նյութական պատասխանատվության արդյունքում գոնե կկարողանանք թեկուզ վերականգնել Ստեփանակերտի բոլոր այն շենքերը, որոնք ռմբակոծության արդյունքում հիմնահատակ քանդվել են։ Ես ուզում եմ անպայման նշել, որ բացի միջպետական գանգատներից անհատական գանգատներ են ներկայացվելու այս պատերազմական գործողությունների արդյունքում զոհված, վիրավորված, տեղահանված ամեն քաղաքացու նկատմամբ անհատապես, որովհետև ապրիլյան քառորա պատերազմից հետո նույն պրոցեսով անհատական գանգատներ են ներկայացվել պատերազմի մասնակից, պատերազմում զոհված, վիրավորված եւ տեղահանված բոլոր քաղաքացիների մասով։ Այդ նույն գործընթացը շարունակվում է նաեւ այս դեպքում, բայց ի համեմատություն ապրիլյան պատերազմի, այս պատերազմը ռազմական գործողությունների ծավալման, տևողության, վտանգավորության և մասշտաբայնության առումով շատ ավելի մեծ են, եւ ես ուզում եմ հույս ունենալ, որ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից անհատական գանգատների հիմքով կայացված որոշումները գոնե ավելի մեծ ծավալով կբավարարվեն եւ ավելի խիստ պատժամիջոցներ կդրվեն, որովհետեւ միջազգային հանրությունը ըստ էության լուր է եւ չեմ խոսի ասել նաև խուլուհանդ է, առավելքան երբևէ։ Իսկ արդյունքներ, ասացիք, որ ապրիլյանից հետո եւս եղել են անհատական դիմում բողոքներ, արդյունքներ ինչպիսին են եղել։ Այո, ապրիլյան քառորա պատերազմից հետո ներկայացող անհատական գանգատներ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի դեպքում ունեն բազմաթիվ բավարարված գանգատներ, եւ այդ գանգատների արդյունքում ունենք մեծ ծավալի ֆինանսական փոխհատուցումներ, որոնք ուզում եմ բացատրել։ Պարբերաբար այդ հարցը շարարվում է անհատական գանգատի դեպքում ֆինանսական միջոցի բավարարումը գանձվում է անմիջապես Ադրբեջանի պետական բյուջեից, եւ այդ բյուջեից գանձումը տեղի է ունենում Մարդու իրավունքների Եվրոպայի խորհրդի համապատասխան դիվանագիտական խողովակներով, եւ Ադրբեջանը ուղղակիորեն չի կարող այդ պահանջը չկատարել, որովհետեւ Եվրոպայի խորհրդի անդամ պետությունը, եթե չի կատարում այդ միջազգային կառույցի դատականացանի պարտադիր նորմը, ապա ակնհայտորեն ստեղ կդրվի արդեն այդ պետության նկատմամբ սանկցիաներ, այդ Եվրոպայի խորհրդի սանկցիաներ կիրառելու հարց։ Ունեցել ենք որոշակի խնդիրներ ապրիլյան քառորա պատերազմից հետո ներկայացած անհատական գանգատների դեպքում, որտեղ մեղավորությունը եղել է պետությանը, որովհետև որոշակի հարցադրումների պատասխաններում թերացել են, եւ որոշակի փաստերի ներկայացման դեպքում ուղղակիորեն թերացել են, ինչը անթույլատրելի է, բայց մեծ մասամբ, առմամբ, եթե գնահատական տալու լինենք, ապա կարող ենք փաստել, որ մենք հաջողել ենք ապրիլյան քառորա պատերազմից հետո Մարդու իրավունքների եվրոպական դատարանում մեր տրված կռվում, այսպես ասած։ Պարոն Հայրապետյան, իսկ ընդհանրապես պատերազմից հետո միջազգային հարթակներում մենք ինչ քայլերի հնարավորություն ունենք, ընդհանրապես մեր անելիքները որոնք պետք է լինեն։ Գիտեք, միջազգային հարթակներում բազմաթիվ քայլեր կարող ենք անել, որ ավելի շատ տեղավորվում է դիվանագիտության, այսպես ասած, տիրույթում, եւ մինչեւ պատերազմի ավարտն էլ անգամ այդ քայլերը կարող էին արվել խորհրդարանական դիվանագիտության, այսպես ասած, շրջանակներում, որը կամ չի արվում, կամ թերի արվում, կամ ես համենայն դեպս չեմ տեսնում այդ հանգամանքները, իսկ իրավական ոլորտում մենք արդեն իսկ ձեռնարկել ենք, ինչպես ասեցի, եվրոպական դատարանում այդ հարցերի քննության վերաբերյալ քայլերը, եւ պետք է սպասենք բոլոր այն հարցադրումներին, որ անհատական գանգատի դեպքում կուղվեն Հայաստանի Հանրապետության, եւ պետք է ջանք չխնայենք, որ այդ հարցադրումները պատասխանեն գեր հիմնավորվածության, որպեսզի Մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից կայացվող որոշումները
Ես ուզում եմ անպայմանորեն նշել, ոչ թե լինեն Հայաստանի կամ քաղաքացիների օկտին, այլ լինեն այնպիսի որոշումներ, որոնք իրականում վերականգնում և հաստատում են արդարությունն ու արդարդատությունը, որովհետև այդ տեսակի որոշումների դեպքում միևնույնն է ուշելու Ադրբեջանը. Ես ուզում եմ անպայմանորեն շեշտադրել նաև Շուշիի մայր տաճարի երեկվա համակոծության դեպքը, երկու անգամ համակոծության դեպքը, և ուզում եմ անպայման կոչ անել և սթափությամբ կոչանել միջազգային հանրությանը ամիջապես անդառնալ այդ դեպքին, ոչ միայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի շրջանակներում, այլ նաև բոլոր հնարավոր այն հարթակներում, որտեղ կարելի է Ադրբեջանին պատասխանատվության ենթարկել Շուշիի մայր տաճարի և, այսպես ասած, մեր քրիստոնեական ամենակարևոր սերբական օբյեկտներից մեկի ռմբակոծության թեմայի շուրջ, ասեմ ինչի, որովհետև նախ Ադրբեջանը այստեղ ուներ հստակ միտում, հարվածելով Շուշիի եկեղեցուն, որովհետև դրանից օրեր առաջ դուրս էր, այսինքն հրապարակվել էր տեսանյութ, որտեղ ակնհայտորեն ներևում էր, որ այդ եկեղեցու նկուղում պատսպարված են բազմաթիվ կանայք և երեխաներ, և հենց այդ ռեպորտաժի հարցազրույցների ժամանակ կանեկացում են, որ Շուշիի բնակելի շենքերը ռմբակոծվում են, և միակ ապահով տեղը, որտեղ մենք կարող ենք պատսպարվել, դա Ղազանչեցոցի ապաստարանն է։ Եվ ըստ էության, այդ տեսանյութից 3 կամ 4 օր հետո Ադրբեջանը ակնհայտորեն հարվածում է, և այս դեպքում ոչ միայն ես ակնհայտորեն ուզում եմ ասել, որ ոչ միայն միտումնավոր նպատակ ուներ վնասելու եկեղեցին, այլ նաև ուներ հստակ դիտավորություն խաղաղ բնակչության կյանքի իրավունքը դնել վտանգի տակ, եթե ասեմ այլ կերպ, ուղղակի ոչնչացնել, սպանել այդ մարդկանց, հակառակ դեպքում որևէ տրամաբանություն այդ քայլի մեջ չկա, և ես վստահ եմ, որ Ադրբեջանը հետագայում չի կարողանալ որևէ միջազգային դատարանում հիմնավորի իր այս քայլի իրավաչափությունը, և չի կարողանալու, այսպես ասած, պատճառաբանել, երբ որ ապրիլյանի ժամանակ է շատ հաճախ պատճառաբանում, որ օրինակ այսինքն զենքով կրակեցինք, ուղղակի ուղությունը սխալ էր, ծուռ ընկավ, կամ այլ բան, որովհետև այստեղ հստակ դիտավորությունը և ռազմական փորձագետները մասնագետները հստացնում են, որ թիրախավորվել են, և հստակ էլ չեմ խոսում լրագրողների մասին, ովքեր վիրավորվել են, և ռուս լրագրողներն ըստ էության ծայրահեղ ծանր վիճակում են, առաջին հարվածից մինչև երկրորդ հարված, եթե չեմ սխալվում, 2 ժամ է անցել, և առաջին հարվածից հետո Ադրբեջանը և այնտեղ աշխատող միջազգային լրատվականները ակնհայտորեն հասկանում էին, որ Շուշիի մայր տաճարը ավիրվածությունից հետո բնականաբար լուսաբանվելու է, և երկրորդ անգամ 2 ժամ հետո հարվածել է եկեղեցուն, նպատակ ուներ անգամ լրագրողների լեգիտիմ աշխատանքը խոչընդոտելու և նրանց կյանքի իրավունքը նույնպես դնելու կասկածի տակ։ Պան Հարապետյան, այս օրերին ոչ միայն սահմանին մենք լարված իրավիճակ ունենք, ոչ միայն դեպքերն են այնտեղ շատ արագ զարգանում, այլ նաև մեր քաղաքական կյանքում։ Երեկ ԱԱՀ տնօրենի պաշտոնանկությունը, Նիկոլ Փաշինյանի դավաճանների մասին հայտարարությունը, և արդեն այսօր փորձում են գտնել, թե ովքեր են այդ դավաճանները, ինչպես կգնահատեք այս դեպքերը, և արդյոք սա մեր դեմ չի այս հայտարարությունները, որոնք արվում են։ Հաշվի առնելով երկրում հայտարված ռազմական դրության իրավիճակը և հաշվի առնելով տեղի ունեցող կատաղի մարտեր ու պատերազմը, ես ուղղակի մեկ բառով կպատասխանեմ ձեր հարցին, կնշեմ, որ դա իմ համար առնվազն այս պարագայում և այս օրերին անընդունելի է։ Խոստանում եմ պատերազմական գործողությունների ավարտից հետո այս հարցին ավելի լայն ասպեկտով հենց այդ տահաբարում պատասխանել և մատնանշել բոլոր այն սխալներն ու թերությունները, որոնք կան, և բոլոր այն անթույլատրելի քայլերը, որոնք չպետք է արվեն։ Բայց ես օգտվելով հնարավորությունից ուզում եմ մեկ անգամ ևս շեշտադրել, որ միասնությունն ու համերաշխությունը ամենակարևոր բանն է, որ այս օրերին ընդդիմություն, դիմություն, սև, սպիտակ, օխրագույն պետք է պահեն, ոնց որ պահել են պատերազմական գործողությունների գոնե առաջին 8 օրվա ընթացքում, և այդ վհուկների որս, սրանք պետք է դադարեցվեն, մենք բոլորը ցանկացածս այնքանով որքանով որ ունենք ներուժ պետք է կենտրոնացնենք բացառապես թշնամու և արտաքին թշնամու դեմ պայքարում, մնացած հարցերը կլուծվեն, և հավատացեք, ամեն ինչ ֆիքսվում է, ոչինչ չի մոռացվում, և ամեն բանի համար պատասխան հետագայում կտրվի։ Ռազմական դրության որոշման մեջ Երևանից արդեն կա նոր լրացում, որ արգելվում է պետական և ինքնակառավարման մարմինների, պետական գործիչների դեմ որևէ քննադատական հաղորդում ներկայացնելը։ Ինչպես կգնահատեք այս նոր լրացումը, և արդյոք դա չի նշանակում, որ
Ելևս լրատվամիջոցները չպետք է որևէ կերպ քննադատեն այս ընթացքում այս կամ այն գործչի սխալը։ Դա ըստ էության հենց ենթադրում է այն, ինչ որ դուք ասացիք վերջում, ենթադրում է, որ լրատվամիջոցները չպետք է քննադատեն այս կամ այն պետական ոչ միայն պաշտոնյայի, այլև կառույցի գործողության գործողությունը, դրանց թերացումը, անգամ եթե ըստ էության այդ թերացումը կավետանել անդամների հետևանքների։ Երեք կատարված լրացման մեջ մի նախադասություն կա, որը ամբողջությամբ կիսում է, որ արգելվում է Հայաստանի և Արցախի անվտանգությունը ապակայունացնող քայլերի կատարումը։ Այդ նախադասությունը ամբողջությամբ կիսում է, ըստ դրա վերևում տեղի ունեցող այդ բարերի գույտը, խոսքի ազատության անհամաչափ սահմանափակումը ու դրա զրո հիմնավորվածությունը իմ համար առնվազն անընդունելի է, որովհետև ելիև ասում փառք մեր տղերքին, ովքեր հիմա սահմանում են և մեծ պատիվ ամբողջ լրատվական դաշտին, որ այս պատերազմական 13 օրերի ընթացքում որևէ մեկը չի կատարել այնպիսի քայլ, որը հիմք կտար երեկվան լրացման, որովհետև բոլորս մի համուր կերպով հստայության լուսաբանում էին բացառապես պաշտոնական տեղեկատվություն, որը տրվում էր միասնական տեղեկատվական հարթակից, Արծուն Հովհաննիսյանի կամ Շուշան Ստեփանյանի Facebook-յան էջերից։ Ես չեմ տեսել այնպիսի հրապարակում, որը հիմք կտար նման տիպի սահմանափակման, եւ ի դեպ, քանի մեր նկարահանումները ընդնանում են այս պահին ազգային ժողովում արտահերտնիստը եւ փոփոխություն են կատարում վարչական իրավախախտների վերաբերյալ օրենս գրքում, որի նպատակը երեկվա լրացման արդյունքում խախտումների համար դուգանքի նշանակումն է։ Իսկ ինչու որոշվեց նման լրացում անել։ Չեմ կարող։ Եթե հիմնավորում չկար ձեզ, ապա պատճառը ո՞ր։ Հիմնավորում չկար եւ ես կարծում եմ, որ նպատակն ու պատճառը այն անգործությունն է, որի քննադատությունից կարծում եմ շատ մարդիկ բախվում են, բայց ելի եմ ասում դրա մասին ավելի մանրամասն եւ ավելի հիմնավոր հաջորդիվ, երբ կունենանք պատերազմի հաղթական ավարտ։ Եվ ամփոփելով այս իրադարձությունները, թե սահմանին, թե մեր ներքաղաքական տիրությում այն ինչ կատարվում է, ինչ է մեզ սպասվում, ինչ ակնկալիքներ, սպասումներ պետք է ունենանք եւ մեր իշխանությունից, եւ նաեւ դրսի հանրությունից։ Ինչ սպասելիքներ ունենալ մի քիչ ավելի սահմանի վերաբերյալ ռազմական փորձագետների տիրույթում ուղված հարցեր։ Դա ես երկու հարցերին պատասխանեմ ըստ էության իմ մասնագիտական կոնտեքստում։ Ես վստահ եմ, որ մենք ունենալու ենք Ադրբեջանի դեմ կայացված մարդուհիների օպական դատարանի անթիվ որոշումներ, եւ ես նաեւ վստահ եմ, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ ներկայացված հայցերը չեն ունենալու այնչափ հիմնավորվածություն, որի արդյունքում կբավարարվեն այդ որոշումները։ Ինչ վերաբերում է ներքաղաքական կյանքում տեղի ունեցող գործընթացների արդյունքում մեր համար, որովհետեւ փաստացի այստեղ իրավական ինչ-որ գործընթացներ տեղի են, իրավական գործընթացներ տեղի են ունենում, այո, որովհետեւ ռազմական դրությունը ինքնին իրավական ռեժիմ է, եւ երկիրը պահելով ռազմական դրության մեջ այս պահին մտցնել նման սահմանափակում, որը ամբողջությամբ բլոկադայի մեջ է դնելու ըստ էության տեղեկատվական դաշտը, ուղղակի ուզում եմ մի մտահոգություն հայտնել եւ այսքանով ավարտել։ Չեմ ուզում մտածել, որ ռազմական դրությունը նախորդվեց ամիսների ընթացքում հայտարված արտակարգ դրության պես անհարկի ձգձգվելու է այս կամ այն իրավունքների սահմանափակման հստակ նպատակ ունենալով, հակառակ դեպքում վնասներն ու հետևանքները կարող են լինել անդառնալ։ Շնորհակալ եմ զրույցի համար։